Tamara Movsesyan. Ես հարցի համար կասեմ, համ ուրիշ հարցել ունեմ։ Եղավ, ես bicycle-ի համար ճիշտ է ասում, ես մարդը, դուք սարքում եք հեծադևի ճանապարհներ հատուկ, երբ որ Glendale-ը ամենավատագույն քաղաքներից մեկն է ավտոքշողների մեջ։ Ճիշտ է, ստատիստիկա է։ Իսկ թողնում եք, որ մետրոբասը հադի իրական գառը Լեքսինգտոնում, Վիլսոնում, Հարվարդում, իդեսուտ համար չեն կանգառնում, այդտեղի մարդիկ մարդ չեն, որ այդտեղ ապրում են, 180 հավադ է մի ուրիշ կանգառներում, միայն Glendale-ում, ուրիշ քաղաքներում նման բան չկա։ Հիմի ընկել եք bicycle-ի հետևից, Լարա Ֆրեյդմանը երբ որ ընտրվում էր Castle, ես շատ լավ հիշում եմ, Glendale Central Library-ում, նա ասեց, որ ինքը դեմ է rent control-ին, որտեղ ջահել ժամանակ, ուսանող ժամանակ, ինքը ունեցել է պրոբլեմ Նյու Յորքում, որ չի կարողացել այն շենքում տուն վարձի, որտեղ որ ինքը ուզել է, որտեղ rent control ա եղել, մարդիկ երկար ապրել են։ Ուրեմն Glendale-ում rent control պետք չի, որ մարդիկ ծիծեռնակի պես այս տնից չվեն են տունը, են տնից չվեն են տունը, են մյուս տնից չվեն են տունը, որովհետև տան տերերը անսպար վարձը բարձրացնում են, անսպար, դուք շատ լավ գիտեք դրա մասին։ Հաջորդը հետո կասեմ։ Okay. Thank you. Please. I'm going to request that members of the audience curb their enthusiasm and not clap after the speakers. We will listen to everything you have to say, but once you start clapping, I'm going to have to take control and I may ask you to leave. So we want to hear you, but please don't clap after the speakers. We are on 8H 1 and 2. It's been moved. It's been seconded. There has not been a second yet on the record. Mr. Carpetian? Second. Thank you. Okay. Let's take roll call. Or comment if you'd like to. The motion is out, so comments are still... Just a short comment. I just want to make it clear that the funding, once again, the funding that's going to pay for this is not coming at the expense of something else. These are funds that are pre-allocated specifically for this type of activity, for this type of project. As far as creating bike lanes or somehow promoting the cyclist culture at the expense of drivers, I don't think it's at the expense of drivers. It's to complement the automobile culture that exists in the U.S. in general, but in the greater Los Angeles area in particular, and to promote more healthy lifestyle in the individual sense, in the global sense. And everyone's moving in that direction. I mean, everyone. 10 years ago, you wouldn't go to major U.S. cities and wouldn't see bike racks everywhere, where you can rent a bike, go from one point to the other, and return it there. But it's happening because, once again, the density of population is increasing. The transportation is unable to cope, as it exists today, is unable to cope with the denser population, with the higher population. So things like cycling and pedestrian and walking is becoming more and more important. So for that reason, I'm going to support this. And Mr. Mayor, that's why I asked that question about the gas tax funds, and $680,000 of that $870,000 budget is going towards repaving the streets and street improvements. It's not all for bike lanes. So bike lane is part of it, but big chunk of these funds are going towards street improvement. Okay, thank you. Let's take roll call. Council members Devine? Yes. Friedman? Yes. Garpetian? Yes. Sinanian? Yes. Mayor Najarian? Yes. Let's move on to the next part of this meeting.
Mayor and Council, next item is oral communications. This is a 5-minute portion. Discussion is limited time, is not a part of this agenda. Each speaker is allowed 5 minutes. Council may question or respond to the speaker, but there will be no debate or decision. City Manager may refer the matter to the appropriate department for investigation and report. Okay, the first speaker is Tamara Movsesyan. But before you begin, Mr. City Attorney, she's obviously spoken before and only speaks Armenian. What is our policy in that? Is it, Mr. Clerk, do we provide a translation later? After the meeting, we've provided a transcript, or? Yeah, we provide a transcript after the comments have been made. Unfortunately, we do not have simultaneous translation. So Does our closed caption put it in Armenian or no? No. I am almost certain it is No, not. It's only for. Why don't we have a translator? I mean, I've seen other city council meetings in other cities where It's a policy they have. decision by the council, Okay, because they have By yeah, previous councils. by previous councils. Previous That's council. still in effect. In other cities, it's pretty common to have a Spanish interpreter right there on the spot. So It is. Can we agendize that? Yeah, please. To bring it back and maybe talk about it? Okay. So I have a second on that. Okay, so this speaker will, for those of you at home or in the audience, the speaker is likely to be speaking Armenian. A translation will be later obtained. I would do my best at translating Armenian, but I would make more mistakes and I would probably lose the flavor of her comments. And I wouldn't ask anyone else to put them on the spot to do that either. Ո՞վ է թարգմանել։ Թարգմանություն չկա, պարզապես չի։ Կա թարգմանություն։ Էջի դու թարգման Արադա չարդ։ Շատ լավ խոսում ես հայերեն։ Շատ լավ էլ ինձ հասկանում ես։ Շատ լավ ես հասկանում։ Ինչի՞ չես ուզում թարգմանես։ She's asking me to translate, I just can't. No. Մայերես թարգմանի էլի։ No, my Armenian is very bad. Իհարկան ինձ 61 տարիքով կին։ So please try to speak, please speak your best language and later we'll get it translated. Those that understand Armenian obviously have the advantage of Եղավ, լավ, հայց, Շնորհակալ ոչ։ Մեծը պտի զիջի, ես զիջում եմ։ Ես բադը դկարդերը խտրում եմ դայեք։ Բոլորը եթե կարելի է, հա, հերթով։ Ուշադիր նայեք, խնդրում եմ։ Բաղնիկն ասա մեր։ Bathroom. Everything. This is your bathroom, ձեր բաղնիկն է? Այո, մեր bathroom-ն է, մեր տան։ Այս խոհանոցի վենտիլյացիան է, չկա վենտիլյացիա։ Մի բան ժարի տեսանում իսկույն բանա։ Սա անձրևից կաթացել է կտուրը paper towel բադի տեղը որ դնում է սաղ ջուր է դառնում։ Այս խոհանոցի հատակն է, գետինը, պոլը։ Այս վիճակում է իմ ապարտմենտը։ Սա խոհանոցի լվացարանն է, մի անգամ ես ինքս քերել եմ տարիներ առաջ, հետո ջուրը սկսեց կաթել, որտև այդ ծակ առաջացավ այդ մաքրածի տեղը, ծակից ջուրը թափում էր ներքև, գրացի Վիրջիլից սպիտակ այդ բանից առել եմ, բերել, նորից ես սկսել եմ, բայց ես արեստավոր չեմ, այդ շնորհքը չունեմ սարքելու։ Այս դռներն է, 1000-ից մեկը 3 դուր, որ իսկապես փակվում է, մնացած դռները չեն փակվում, խոհանոցի շկաֆերը։ Այս living room-ի պատալոկն է, էլի անձրևից ճաքել է սաղ։ Այս living room-ի էլեկտրական նույնությունն է, միացնում ես կայծատալիս պրոպկեքը գցում է։ Սա էլի էլեկտրական բաներն է, լարը չկա, դրա համար խոհանոցից երկարացրել եմ, բերել եմ, որ հեռախոսը աշխատի։ Սա սպալնյայի bedroom-ի լույսն է։ Կպցրել եմ, որ հանգարցակի ձեռս չկպնի չբանեմ, որտև կայծատալի էլի լույսերը լրիվ անջատվում է։ Սա լամպը, անընդհատ լամպոչկան փչանում է, էլի բաթրումինն է։
բարը չկա, հիթերը չի աշխատում, տարիներ է չի աշխատում։ Ծածկել եմ ձմեռը, որ ցուրտը չգա։ Էլեկտրական բաներն կա, այս աշճաններն ա մեր։ Երկու անգամ այս աշճանների վրա ընկել եմ, որտեվ սոտ ա տալի։ Այն սև բաներից կպցրած չկա աշճանների վրա։ Մարդ ես շատ եմ սենց դար վատ աշճաններ ա, հանգարց սայթակում ես։ Մի անգամ են առաջի հարկի տղանա բարձացել, երկրորդ անգամ վնասվեցի։ Այս էլ մեր պոչտան ա, անապահով, անձրևի ժամանակ թրջվում ջուրադառնում, եթե իսկույն չես նայ, որ հենց պաշտալոնը դնում ա վերցնես, քամու ժամանակ է մի երկու անգամ ընկել ա խոտերի վրա նամակները, լավ ա նկատել են, որ պոչտան եկել ա, գնացել ենք, նամակները վերցրել ենք։ Այս պոչտան երբ որ չաշխա, հա բաները, այս էլ, այս իշտա, հա այդ պոչտան էր, ահա, Եղավ, հա, սա էլ դուրը, որ իմ տանտիրուհին, բարդ էր կաչը, որ հիթերը սարքեին, բազից պարզվեց այդ մարդ եկել է ինձ հետ կռիվ գցի, հələ ոչ միայն ինձ հետ կռիվ գցի, տղուսել էին զանգահարել, քոլեջ, ասել էին մերդ վտանգի մեջ ա, շտապ արի տուն, որ տղայիս հետ այս մարդը կռիվ գցեր, հիշում եք, Արա Նաջարյան, պատմել եմ դրա մասին, որ ինձ դատարան հասցրեց ոնց որ կրիմինալ էլեմենտ, որ քեզ նման թիկն է, հələ քեզ այնց է մի քիչ բոյով, կոնչո գլխով, ես իրան ծեծել էի։ 3 անգամից հասցրել ա դատարան, 3 անգամ տարվել ա, հիմա էլի ինձ հետա պնդում ա։ Տան վարձն է մի բեդրում, տան վարձը $1525, rent 1 bedroom apartment 1525. Հիմա ես խնդրում եմ, որ էթերնին զբաղվի այս հարցով, որտև նախորդ էթերնին ինձ խոստացա, որ դատի է տալու մարտային, բայց Դրեյմանի գործի կապակցությամբ ինքը շուտ թոշակ կգանցավ գնաց։ Հիմի ոչ մենեջերը, ոչ էթերնին թոշակի գնալու տարիքի չեն։ Երկուսն էլ լավ ջահել են, լավ էլ խելոք են։ Եղավ, ես էլ Ռենե Սադեի 12 թվի ինսպեկշնն է։ Thank you, Ms. Movsesyan. Կանել ասեմ Արա Նաջարյան, Your time is up. Let me translate a little bit about what you said. Մի հատ էլ խոսամ։ No. No, դե ուրեմն տես, սրա համար Նեբերվուդ սերվիս ինձ այդ $2.20 էր ուզել, ես չտվեցի, վերջը Թախլակյան Ջոնն ա տվե, որ ես թուղթը ինձ տվել են։ Thank you. So I won't translate word for word, but the photos that she displayed were the conditions of her apartment, and she is basically commenting on the sad state of maintenance of the electrical, plumbing, roofing, etc. And so my question then to the city attorney is, can we refer her to a department? I mean, some of that stuff looks pretty bad to me. I don't want to jump to any conclusions about what the cause was, but is there something we can We would normally go and do an inspection. Our inspector did go out, reported, the information that reported to us is that her son refused to allow the inspector into the unit. Well, is that the okay? fight that she was talking about? I don't know. Well, her son. Her son refused to allow the inspector in. He said to call Tamara. And so we're aware of it. We just need to get access to the unit. Okay, I have a hunch there may have been a language, a communication The problem. son spoke English to our inspector. Let's try one more time. Yes, sir. I mean, those conditions do look Sure. pretty bad. So, Okay. Aram, if you could tell her off camera that we are going to again try to have an inspector document these problems and then take the appropriate action.